Համահայկական ճակատ կուսակցությունը եւ Համահայկական ճակատ շարժումը, որը ղեկավարում է գեներալ-մայոր Արշակ Կարապետյանը, նախկին պաշտպանության նախարար, միշտ հակված ենք հայ-ռուս բարեկամության ամրապնդման, զարգացման կապակցությամբ։ Նաև, ինչու չէ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր հարաբերությունները, քանզի Հայաստանի Հանրապետության տարածաշրջանում երեք պետությունն է, Հայաստանն է, Ռուսաստանն է, Իրանն է, որոնք որ հետաքրքրված են այս տարածաշրջանով։ Մնացած բոլոր երկրներին չի հետաքրքրում։ Օրինակ, Եվրոպայից Տովյո Կլարը Թուրքիայում էր գտնվում եւ ասեց, որ տարածաշրջանում պետք է լինի Թուրքիան որպես տեր։ Ես չեմ սենց տարբեր ֆրազաներ ասում, որ հասկանալի լինի ժողովրդին, որ մենք պետք է մեզ շտկենք, հետո նոր սկսենք հայ-ռուս բարեկամության մասին խոսել։ Եթե մենք մեզ պահենք ճիշտ, մենք մեզ պահենք որպես ընկեր, մենք չդավաճանենք, մենք չհարվածենք մեր ընկերոջը, մեր ընկերը փոխադարձ հարգանքով կվերաբերվի մեզ։ Նախ